Այս աշխատանքների հեղինակը տանտիրուհին է, 67-ամյա Վարդուհի Խաչերյանը։ Այս տարիքիս ուզում եմ, որ ինչ-որ մի բան արարել, աշխատել, ինչ-որ մի բան անել, ինչ-որ մի բան թողնել ինձանից հետո։ 3 տարի է, ինչ Տիկին Վարդուհին սկսել է ստեղծագործել և արդեն 35 կտավ ունի։ Դրանք այս ամռանը ցուցադրվել են Նարեկացի արվեստի կենտրոնում։ Երիտասարդ դստերմայից հետո է նկարչության մեջ սփոփանք գտել։ Ուզեցա ինչ-որ մի աշխատանք անել, ինչ-որ մի բան անել, որպեսզի ես իմ ցավերը վիշտը փարատեմ։ Եվ ես սկսեցի նկարել։ Տիկին Վարդուհին միայնակ է ապրում, որդին ընտանիքի հետ Ֆրանսիայում է։ Դուստրը 37 տարեկանում մահացել է քաղցկեղից, նրանից հետո կորցրել է նաև ամուսնուն, դստեր երեխաներն են երբեմն այցելում իրեն։ Սկսեցի նկարել, բայց չգիտես ինչու ինձ այդ ցավերից, վշտից հետո ինչ-որ մեկը ինձ սկսեց օգնել։ Ես չզգացի, թե ինչպես եմ նկարում, ինչպես, ինչ եմ զգում, դա ինչ-որ մի բան, հզոր ուշ, ինչ-որ մի հզոր ուշ ինձ վերևից օգնեց, դա երևի Աստծո հզոր ուշն է։ Ես այդ նկարը տեսնում եմ, գալիս է այդ նկարը աչքիս առաջ, նոր սկսում եմ նկարել, թե չէ հենց այնպես ես չեմ նկարում։ Իր կտավներից մեկը նա նվիրել է ապրիլյան պատերազմի հերոսների հիշատակին։ Ապրիլյան ցավոտ ժամանակահատվածում մեր զոհերը, որ զոհվեցին, այստեղ նկարել եմ սև վարդեր կան, դրանք մայրերն են, մեր այդ ջահել տղաների մայրերը, որոնք իսկ այդ կակաշները տղաներն են դաշտի։ Տարբեր թեմաներով է նկարում՝ բնության, կրոնական, հայրենիքի, ասում է, միայն դիմանկարը չի ստացվում իր մոտ։ Ван Գոգի շատ շատ եմ սիրում նրա նկարները, և նրա նկարների հիմնամարա, որ շատ եմ նաև տեսել նրա արևած աղիքները, որոշեցի, որ ինչ-որ մի այդպիսի նկար նկարել, արևած աղիքներն են, սա վարդակակաշներն են լճի վրա։ Այստեղ կա 18-րդ դարի, սա այդ 18-րդ դարի նկար է նրանց հագուստները, նրանց վերությունը։ Սահարան է, ընդերքն է, իսկ ամապատի հատակում ծով է, ոչ թե իմ կարծիքով, այդպես է, ես այդպեսի զգացում ունեմ, որ ամբողջ ճանապարհտակ ծով է, ժամանակ կգա, որ այդ ծովերը դուրս կգան երկրի երես։ Ես այս նկարը 3 րոպեից եմ նկարել, ես չեմ զգացել, թե ինչ նկարեմ նկարում, արաբ կնոջ փակ դեմքի այդ փակը, դեմքը, որ կա միշտ նրանք փակում են, աչքերից երևում է, որ նա ինչ-որ բողոքում է, նա ինչ-որ իր դժվար կյանքով հանդես, որ միշտ փակ վիճակի մեջ է, նա բողոքն է արտահայտում իր աչքերի հայացքով։ Այս կտավն այլ բան պետք է արտացոլեր, բայց 5 անգամ նկարել մաքրելու արդյունքում կտավի վրա ստացել է Աստվածասնի և Մանուկ Քրիստոսի աղոտ պատկերը։ Նկարելուց բացի նաև բանաստեղծություններ է գրում։ Ամպերը եկան շարան շարան, հոգիս ու սիրտս տարան կերան, թողեցին միայն ստվերս մթին, այն էլ թշնամիս գրկեց կաթոգին։